Ստուգում ենք, ով ավելի լավ հայոց լեզու գիտի։ Ակնհայտ է, ով ավելի լավ գիտի, բայց ասում ենք տառ ու հետո ասում ենք բառ, որ այդ երկու տառն էլ կա այդ բառի մեջ։ Պատրաստ ես։ Երեք հատ կանենք։ Okay։ Մեկ, երկու, երեք։ Ֆ։ Ճ։ Ճ ոնց։ Ճ։ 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 Ճաֆ։ Ճαφճանման։ Ճαφճանման։ Ինչ է նշանակում։ Ճαφճանման։ Ճաֆիճը ինչ է, որ մի հատ է ճαφճա նման։ Ճαφճանման։ Ինչ է նշանակում։ Դե գնա սովոր ինչ ասեմ։ Ես չեմ հավատում, որ տես բառ կա։ Մեկ զրո։ 1, 2, 3։ Դ։ Խ։ Դախ։ Դագաղ։ Շուտ ոնց կաց։ Դ, Ղ, Դաղձ։ Չէ։ Օ, ես ասացի դագաղ, լավ, դաղձ։ Okay։ 1, 2, 3։ Ա։ Յասամա։ Յասաման։ Okay։ Հաշիվը պահում ես։ 2 1, 0, 2 1 2։ Ա, Անդե 1 1 եղավ։ 2 2-ը։ Հա, 2 2 այ։ 2 2-ը։ Երկու հատ էլ ենք անում ու վերջ։ Թ։ Բ, Ինչ ասացի վերջ։ Բ, Բութ։ թմբուկ։ Թ եմ ասել։ Ա, բութ։ Ես բ ասի, թ։ Հա, լավ, ասել էր հավասարվում են։ Okay, վերջինը որոշիչը։ 1, 2, 3, Գ։ Ն։ Գնդակ։ Նագան։ Ես ավելի շուտ ասացի գնդակ։ Ոնց ոչ։ Ես ասացի շուտ։ Եկեք, եկեք всё-таки կոմենտներում գրեք ով ա կրել։ Այո, ճավճա նման է, խնդրում եմ։ Չկա տենց բառ, էլի։ Չկա տենց բառ։ Գրեք ով Ման եմ հաղթեց, գալիս։ ըստ ձեր հաշվարկի մի հատ էլ նայեք վիդեոն ու գրեք ով շատ ճիշտ պատասխաններ տվեց։